Շնորհակալ եմ։ Պարոն Սանոսյան, նշեցիք 137% կատարողական, ձեզանից առաջ, ձեզանից հետո էլ վստահ եմ շատ մեծ ծրագրի մասին կխոսեն մեր մյուս կառավարության ներկայացուցիչները, հա, խաղաղության խաչմերու, ակադեմիական քաղաք, ու այս ամեն ինչի ֆոնին մեկ էլ լրահոսում թերթում ես հայտնվում է փոսալցում Երևան քաղաքում։ Եթե հաշվի առնենք, որ անցյալ տարվա հոկտեմբերից պատգամավորները ձեզ այս մասին հարց տվել են, այսինքն արդեն 9 ամիս է, այս հարցի մասին խոսում ենք։ Դուք որպես տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար, քաղաքականության ինչ մշակում ունեք այս հարցով լավ, որովհետև որքանով որ ես հիշում եմ, կառավարության ղեկավարը նշել է, որ խնդիրներ բարձրաձայնող պաշտոնյաներ մեզ պետք չեն, խնդիրներ լուծող պաշտոնյաներ են պետք։ Հիմա առնվազն 9 ամիս խորհրդանի պատգամավորները ձեզ մատնանշել են, վստահ եմ դուք մեզանից շատ եք երթևեկում երևի, տեսնում եք այդ խնդիրները։ Ինչ որ բան մշակել է նախարարությունը այս հարցով օգնելու։ Օրինակ, Երևան քաղաքի օրենքում 9-րդ հոդվածն է, կարծեմ, ասում է, որ կառավարությունը կարա առանձին գործառույթներ վերցնի և ինքը իրականացնի։ Հիմա բոլորը տեսնում են, որ գոնե ի տարբերություն մայրաքաղաքի, հա, մարզային ճանապարհները, միջմարզային ճանապարհները դժգոհություն համենայն դեպս ես չեմ լսել կամ գրեթե չեմ լսել, այսինքն փորձը ցույց է տալիս, որ նախարարությունը ի վիճակի է կարողանում է իրականացնել։ Մտածել եք գոնե այս մասով, լավ, Երևան քաղաքն էլ դուք վերցնեք և կառավարության կողմից իրականացի, որտեղ նորից եմ ասում, 9 ամիս ձեզ այս մասին բարձրաձայնել ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Միգուցե 9 ամիս բարձրացնում եք, բավարար պատասխան չեք ստանում, որովհետև ինձ եք հարցնում, բայց ինձ չպիտի հարցնեք դրանից, հա, բայց էլի պատասխանեմ, չլինի, որովհետև երբ որ առիթ կա պարոն Ավինյանը այստեղ էր, կարող էիք բոլորդ մանրամասը հարցնել, պարոն Ավինյանը կպատասխաներ, որովհետև ինչքան էլ ես գիտեմ, այն մանրամասությամբ ու այն դետալներով չգիտեմ, թե քաղաքը ինչ խնդիրներ ունի, որ այդ փոսալսման կամ այլ աշխատանքներ տեղի չունենում։ Ինչ վերաբերում է, դուք նշում եք, որ ես կատարողականների բարձր լինելու մասին նշեցի, այո, մեկ անգամ եւս նշում եմ, 187% միջին նորոգման կատարողական ունենք, 132% հիմնանորոգման, 500 կիլոմետրի փոխարինել 803 կիլոմետր ճանապարհ ենք կառուցել, հիմնանորոգել, նորոգել։ Բայց ինչ վերաբերում է նախարարությունը վերցնի Երևանի աշխատանքները անի, կարծում եմ ճիշտ չի, որտեղ մեր ընդհանուր քաղաքականությունը գնում է նրան, որ մենք ապակենտրոնացնում ենք ընդհակառակը, մենք համայնքներին հավելյալ նոր ծառայություններ մատուցելու, այսպես ասած, քաղաքականություն ենք վարում։ Դրա համար ամենայն դեպս իմ կարծիքն է, որ պետք չի, ուրիշ բան է, պետք է գործընկերների այդ հասկանալ խնդիրները ինչու կան և ինչպես լուծել, բայց վերցնել, բերել նախարարության տիրույթ, կարծում եմ մեր ընդհանուր քաղաքականության հետ համահունչ չի լինի։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։